последовательная борьба за свои национальные интересы. Мы так и будем делать. Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը այսօր հայտարարել է, որ Ռուսաստանը բոլոր հնարավոր միջոցներով կպայքարի իր շահերը պաշտպանելու համար։ Նա ելույթ է ունեցել Ռուսաստանի նախագահին կից մարդու իրավունքների խորհրդի հեռավար անցկացված նիստում և իր խոսքում դժգոհել, որ Արևմուտքը Ռուսաստանին վերաբերում է որպես երկրորդ կարգի երկրի։ Ուկրաինայի դեմ պատերազմի համար Ռուսաստանում հայտարարված զորակոչի արդյունքների մասին նա ասել է, որ 300,000 զորակոչվածների կեսը, 150,000-ը գտնվում է ռազմական գործողության շրջաններում, որոնցից 70,000-ը անմիջապես մարտերի գոտում։ Նա ասել է, թե այս պահին լրացուցիչ զորահավաք հայտարարելու կարիք չկա։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այսօր ասել է, որ Ռուսաստանի նախագահը ամեն ինչ անում է պատերազմը շարունակելու համար, միայն թե չխոստովանի, որ պատմական սխալ է թույլ տվել։ Զելենսկին տեսակապով ելույթ է ունեցել ԱՄՆ-ի նախկին պետքարտուղար Մադլեն Օլբրայթի անվան ժողովրդավարության մրցանակաբաշխությանը և ասել, որ ցանկացած բռնապետի իդեյա ֆիքսը սխալների անտեսումն է և ձևացնելը, թե ոչ մի սխալ չի կատարվել։ Հենց այդպես է հիմա իրեն պահում Ռուսաստանը, ակնհայտ է, որ բռնակալը պարտվել է, ասել է Զելենսկին, ընդգծելով, որ Ուկրաինան և ազատ աշխարը հաստատ չեն փոխի իրենց նպատակները և իրենց արժեքների ինչ-որ զիջումների գնան։ Մադլեն Օլբրայթի մրցանակը ազգային ժողովրդավարական ինստիտուտի բարձրագույն մրցանակն է, որը շնորվում է ժողովրդավարության և մարդու իրավունքների համար, և այս տարի այն շնորվել է Վլադիմիր Զելենսկին։ Ամերիկյան Թայմ հանդեսը տարվա մարդ է ճանաչել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկուն և Ուկրաինայի ոգին։ Նրանք ապացուցեցին, որ քաջությունը կարող է նույնքան վարակիչ լինել, որքան վախը, ժողովուրդներին և պետություններին միավորելու և բարձրացնելու ազատությունը պաշտպանելու համար, աշխարհին հիշեցրեցին ժողովրդավարության և խաղաղության փխրուն լինելու մասին։ Գրել է Թայմը, նշելով, որ Վլադիմիր Զելենսկին աշխարհը թափ տվեց այնպես, ինչպես շատ տասնամյակներ ոչ ոք չէր արել։ Փետրվարի 24-ին, երբ սկսվեցին թափվել ռուսական ռումբերը, Կիևում մնալու և Ուկրաինային սատարելու համար աշխարհը բարձրացնելու նրա որոշումը բախտորոշ նշանակություն ունեցավ, ընդգծում է Թայմը։ Չինաստանի նախագահ Սի Ցին-փինը այսօր ժամանել է Սաուդյան Արաբիա։ Նա մասնակցելու է արաբական ծոցի նավթով հարուստ երկրների առաջնորդների հանդիպմանը։ Այս երկրներից նավթի մատակարարումները Չինաստան մեծ նշանակություն ունեն Չինաստանի տնտեսության համար։ Սի Ցին-փինը մասնակցելու է Չինաստանի և ծոցի երկրների առաջին գագաթաժողովին, ինչպես նաև Սաուդյան Արաբիայի, Բահրեյնի, Քուվեյթի, Օմանի, Քաթարի և Արաբական Միացյալ Էմիրությունների համագործակցության խորհրդի նիստին։ ԱՄՆ-ի Ջորջիա նահանգում միջանկյալ ընտրություններում դեմոկրատ սենատոր Ռաֆայել Ուորնոքը դեկտեմբերի 6-ին կայացած երկրորդ փուլում հաղթեց հանրապետական մրցակցին ամերիկյան ֆուտբոլի նախկին աստղ Հերշել Ուոքերը։ Այդպիսով սենատում ամրապնդվեց դեմոկրատների մեծամասնությունը, նրանք 51 մանդատ ունեն։ Դու պատրաստ ես, Ջորջիա, ես պատրաստ եմ տեր կանգնել աշխատավորներին, կանանց, մեր երեխաներին, ես պատրաստ եմ կառուցել ավելի ուժեղ Ջորջիա, Աստված օրհնի ձեզ, պահպանեք հավատը և շարունակեք վերնայել, հաղթանակից հետո հայտարարում էր Ուորնոքը։ Ուորնոքը հոգևորական է, նա Ատլանտայի պատմական եկեղեցու պաստորն է, որտեղ քարոզում էր Մարտին Լյութեր Քինգը։ Քաթարում անցկացվող ֆուտբոլի աշխարհի առաջնությունում ավարտվեց 1/8 եզրափակիչը։ Պայքարը կշարունակեն 8 թիմեր։ 8-րդ եզրափակիչում դեկտեմբերի 9-ին կհանդիպեն Բրազիլիա, Խորվաթիա, Նիդերլանդներ, Արգենտինա, իսկ դեկտեմբերի 10-ին Մարոկո, Պորտուգալիա և Ֆրանսիա, Անգլիա զույգերը։